Իմ չայր վախտը, անկախ ինձանի սիրահարվեն աղջիկը, մինչև 50 տարեկանս ետևից ես գալիս էին, ասում եմ, «Այ մարդ, ես կին ունեմ, երեխա ունեմ, ոնց կարամ քեզ հետ ամուսնանամ»։ Ես հարամություն չեմ սիրել, այդ բաները չեմ զբաղվել, ընդհանրապես վախեմ հեռու եմ եղել։ Երկու աղջիկ է, մինը անունը Լենա էր, մինը անունը Զդորիա։ Չոյլ աղջիկը, ես էլ ազատ տղա է հալա։ Մինը այն կռանն ա, կողքիս ա նստած, ես մինը ես կողքիս։ Երկուսն էլ դրել են գլուխներն ուսիս ու մի կես տեղ կուչ եմ եկել, ամաչում եմ։ Հիմի սա կինոն թողել են, հորեղբայրս էլ անտեղ նստած։ Սա ինձ են նայում։ Ասում են, հալա բորիկի դες, հալա երկու աղջիկը ոնց են նրան բանանում։ Ես էս կուչ եկեմ, ամաչելուց ես։ Էնա կինոն լավ կինո է, բայց ոչ ման գլխից էլ ա, թե ոնց որ սա խաբար չեմ եղել, որտեղ են, ինչ են եղել։ Լավ աղջիկ եք։ Մազերը երկար գնում ա։ Ասի, ես էլ դե ազատ տղա եմ։ Ասի, ալա, ետևից արագ գնամ, տենամ, էդ ինչ աղջիկ ա էլի։ Որ եկա հասա, մոտիկացա, որ էս ինչ դանսի տղա ա։ Պա, ռակտիվն է, էլ չի, գլխի չելա, ոնց կայարան հասա։ Մենակ աչքը սպասում, տենամ կայարանում, բերանում կաղանացել։ Իրոք գիտես, հա, հեչ չեմ մոռանում, մինչև այսօր հիշում եմ։ Մազերը երկար է, աղջիկա էլ գայտ էլ քելում էր։ Ես էլ ասում, երևի սիրուն աղջիկա էլ, տենամ էդ ինչ աղջիկա։ Էնա որ ինչ ան, թե այրես, թե քեզ թե տղա ա, կոխած ռակտիվնի։ Որին նամակ գրեցի ամուսնացած է, որին գրեցի ամուսնացած է։ Բանը, Աթիլայի աղջկանը Սուսանին է ուզում, Ժորայի քրոջը։ Մերս էլ ասավայ, բարեկամ ենք, ոնց կարելի է, սիրտս կոտրեց, էլ չուզեցի։ Հեռու, բարեկամ էր, բայց շատ հեռու բարեկամ։ Ա, ինձ են ասում կտուզո, էլի, կտուզո, գիտես ինչի համար են ասել։ Բանը, որ կինս սաղ էր, բանը, մի հատ մեծ կերան բերի, ծառը փետ եմ քաշ տվել բերեմ, երկու հոգով չէին կարող վեր քաշեն, անունս դրեց կտուզո, ասա, «Ավարա, աշանդոլակոտնե», ասա, «Հերդ փետը բերել ա, կարում չեք, դուք մի նետել ա վեր քաշեք»։ Բա ասա, «Ոնց ա, անունս դրեց կտուզո, մնաց կտուզո»։ Առավոտ վեր եմ գնում, ֆիզարատ կամ անում, նոր հանգստան, որ թևերը սպասել, էլի։ Պոյս հասնում չէ, որ շտանգեն, պուրավոյ բռնեմ, հանեմ։ Բուջր աթոռ էին սարքել, տապուրետկը ընտրում են, վրին կանում է, որ պուրավոյն հանեմ։ Ասել, «Այս լակոտը փոքր ա, ուժը տեղն ա, բայց պոչ ունի, ուժը տեղն ա»։ Էնա կարոնք են հանի, ես էլ եկա շտանգ են հանի, զարմանի։ Ասեն, «Այ ուժով երեխա ա»։ Օդը վրա չի եկել ինձ, խեղդվում էի։ Ախտալի օդը, բնությունը լավն ա, ստեղ ավեն լավ ա, քան ստենդի։ Ունեն, կան հույներ, բայց դե խառն են, կամ մոր կողմից, կամ հոր կողմից, ես իմ տարբեր խառն են։ Բայց մաքրոստի, եթե ուզում եք իմանաք, 100%-ով ես կարամ ապացուցեմ, որ մենակ ես եմ ստեղ մաքուր հույն։ Ստեղ մաքուր հույն չկա։ Պետք է ինդիլան ասել, արդեն ամրացնես քեզ, հիմքդ որ չշաղես։ Ասենք, ճիշտ ա, մենակ եմ, մենա, ասենք, մտածում եմ, որ զուրցանգեր չկա, կամ, ասենք, մի երեխա չկա, զբաղվի, դու նրան նայես, հետաքրքրությունը մտածում քո հեռանա, էլի, չմտածես։ Բայց դե ինչ կարամ անեմ, ամառը երեխեքը գալիս են ստեղ, ահա, ասես գալտի էսա թորս, ծորս գալտի, բանուշա քաղի, բանանի, երեխա խաղտի անի, ես էլ ուրախանալ։ Դրեք վրաչողը։ Էն մինն Ռուսաստան սա եկել կասի հա հետ անցկացավ չկաղնեց ինձ դե հա ուստավահանը մոդիկ տղա է։ Սա մեր բիրժենա, հա, տղեանց բիրժենա, կապտեն արալն։ Տղեկ բարի օր։ Էդ ուր ես տանում էդ քարը, ցավք ունը, գցի գյոլը։ Դե սա գիտես, դուրն ասես սրանք քշում ենք։ Հանդ եմ գնեմ, դաշտ եմ գնեմ, ես գյուղատնտես մարդ եմ, մեխանիզատոր մարդ եմ։ Ուժ մեքենայի հետ փոխեմ, նրանով չեմ կարող գնամ այդ դաշտերը։ Սա ինձ հերիք է, ինձ ասում են ուստավան, սա զադա, ասում եմ, «Մա լավն է, սա ինձ հերիք է»։ Իմ ինչին է պետք է ջիպը։ Օգնեն Հայաստան։ Հաշվա պայմանն է, չէ՞։ Հա։ Ես պայմանագրային։ Մինց տանը։ Մինց համարնում ես ու տուրիզմի է։ Երջո։ Սա համարյա թե էլ ինձ են դրել, բանա դրել են։ Եթե չի ելնում, դո շատ են ոտնանեմ։ Կլենտնին գիտեք, ասում են, բան, ես ինչ տեղը տարին, բայց որ դրած ալեմ, չեն ասեմ։ Ես դո լավ եմ պրծնում։ Շատ գծեմը պատահել է, Կիրովականի մեջին են, ներքևներն գծի վրա ջպերով կաղնացրել են, մտիկ են նայել, նայել են, դեսը դենը, ախպեր ջան, ես ինչ լավն ա, սիրուն ա, տուդա, սուդա և այլը։ Պատահել ա, ուետնեն նայել, կաղնացրել, ծախի առնենք, ծախի առնենք, չէ, չեմ ուզում, չեմ ծախում։ Ակուրատ հիմա թվի, пожалуйста, թող նստի, եթե այնոյն փնթի ինձ արդեն ամբողջը գիտի։ Բարև, պապի։ Ա, դժվար է իմանամ, եղեք, հետնել ուժը։